Poți irațman amar stăcelu amar, tari uke se instrumente balacane. Asta încă deși vor miere camisa, șoș camisa, veț camisa. Iete meng sa șar na cu meng, meng petra ascanan. Bugetul consec tveri na hapesum. Ie vin ce am. Ima epeșe, vor hai aspana, chumi tere, ie hastac gumarneri, nedrumeri irațman, vrem dolor nef chumi. Dar nu meng, mijazgai nedrumeri, la mesis ce am. Azi Iran care încheie usum la sine mes procesa. Să el e naiu, met harsa drumele, azi gai jocul de agum ar mișcun de ele. Azi gete tariu kesman, harscom, caravan usum, și caravan de vamuri, ne drumele irasman. Cole ne vaza cu in mi mijavai, vreme de leag bani masin ce posu. E pata a canci nu ne drumele arta usum e gheclis. Este vere de amar asetzi. Artic naime, ove, hangist, irasfelu tehcuni. Ne drumele ca a can sună, sirma hangistusum. E vera și ne goroșaki. Մենք գտնում ենք եւ դա այդպես է որ հստակ ներդրումային քաղաքականության քաղաքականները սահմանված չեն ավելի ներդրողների հետ աշխատելու ռեալ համակարգ չկա եւ պատահական չի որ մեր օրենքներից մեր կարևոր օրենքներից մեկը մեկ պատահանի սկզբունքը որ ներդրողը պետք է գա չգիտեմ գնա մարզպետարան եւ համակարգպետարան հողի նշանակությունը փոխի գնա մի հատ ուրիշ համայնք շինարարական ծուլտություն ստանա գնա լիցենզիա ուրեմն պետական փորձակնություն սենց չեն աշխատում ներդրողը որ գալիս է մեկ օրով մեկ ժամով իրան պետք է գրա միջ պայման որ ինքը գա տեսնի այդ փող կարելա դնել պայմանավորվի գնա մյուս անգամ երբ որ հարմարակա բայց երբ չկա այդ համակարգը դա համանախապակում մասնավոր զրույցներով նախարարներ փողվարչապետներ եւ այլն առաջ մենք չեն գնա եւ այդ այո այդ օրինակը նաեւ մեր քուսակության ղեկավարը շատ հետաքրքիր օրինակ բերեց որ ինչքան ժամանակ Արարատում ընդեղ որտեղ որ պետք է համապատասխան գործարան կառուցվի այդ գործարանը չէր կառուցվում որ այդ հողի նշանակությունը չգիտեմ ինչքան ժամանակ չէին կարողանում փոխել այսինքն չի փոխվել ներդրողների հետ աշխատանքի գործուն համակարգ որ չտի գնա վարչապետին հանդիպեն հող վարչապետին մյուսին այդ բանը չի փոխվել բայց հասարակ կանա եւ կառավարությունը չի ելուսում այդ մի պատահանի սկզբունքով աշխատի այլ պետք է հարցը ուղղի կառավարության թե ինչի չի ուզում